Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, հունիսի 7-ից մեկնարկել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ ընտրությունների քարոզարշավը։ Շանթ հեռուստաընկերության լրատվական ծառայությունը ակտիվորեն լուսաբանելու է ընտրություններին մասնակցող կուսակցությունների և դաշինքների գործունեությունը։ Հաշվի առնելով քարոզարշավի սահմանափակ ժամանակահատվածը, արտահերտ ընտրություններին մասնակցող կուսակցությունների և դաշինքների աննախադեպ քանակը, մենք կոչ ենք անում քարոզարշավին մասնակցող բոլոր ուժերին մեզ պատշաճ տեղեկացնել իրենց ծրագրերի մասին։ Այսպես քարոզարշավի լուսաբանումը ժամանակին և արդյունավետ կազմակերպելու համար ընտրարշավին մասնակցող բոլոր քաղաքական ուժերին հորդորում ենք իրենց նախընտրական հանդիպումների և այլ միջոցառումների մասին մեզ տեղեկացնել մեկ օր առաջ, գրելով news@shant.tv.am էլեկտրոնային հասցեով։ Շանթ հեռուստաընկերության մյուս հաղորդումներին մասնակցելու պատրաստակամության դեպքում ևս պետք է նախապես այդ մասին մեզ տեղեկացնել նշված էլեկտրոնային հասցեի միջոցով։ Տեղեկացնում ենք նաև, որ անընդունելի ենք համարում մեր լրատվական, հասարակական, քաղաքական և այլ ծրագրերի ընթացքում քաղաքական ուժերի ասելիքի բովանդակության մեջ վիրավորանքի և ատելության խոսքի առկայությունը։ Մենք մեր հնարավորությունների շրջանակում բացառելու ենք նմանատիպ երևույթները մեր եթերում և խնդրում ենք բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչներին իրենց ելույթներում և հարցազրույցներում մնալ կորեկտության սահմաններում։ Հիշեցնենք, որ ազգային ժողովի արտահերտ ընտրությունները տեղի են ունենալու հունիսի 20-ին։ Ընտրություններին մասնակցելու է 22 կուսակցություն և 4 դաշինք։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից հայտնում են, որ արտաքին գործերի նախարարի բոլոր 3 տեղակալները, Արտակապիտոնյանը, Ավետադոնցը և Արմեն Ղևոնդյանը, ներկայացրել են աշխատանքից ազատման դիմումներ, որոնք անցյալ շաբաթ համապատասխան միջնորդագրերով ուղարկվել են վարչապետի աշխատակազմ։ Հիշեցնենք, որ մայիսի 27-ին արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարի պաշտոնից հրաժարական էր ներկայացրել նաև Արա Այվազյանը և նրա տեղակալներից Գագիկ Խալաչյանը։ Գեղարքունիքի և Սյունիքի մարզերի սահմանային գյուղերի հարևանությամբ տեղակայված ադրբեջանական զինծառայողները զբաղված են Հայաստանի Հանրապետության բնակիչների եղջերավոր կենդանիների գողություններով։ Այս մասին գրել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Օրինակ, նրանք հունիսի 5-ին գողացել և մինչ օրս չեն վերադարձրել Կուտ գյուղի հովվի 80-ից ավելի եղջերավոր կենդանիները։ Պաշտպանի աշխատակազմի ճշտած տվյալներով այդ կենդանիները պատկանում են Կուտ գյուղի 5 ընտանիքի։ Պետք է ավելացնել ադրբեջանական զինծառայողների կողմից հունիսի 6-ին Գեղարքունիքի Վարդենիս համայնքի Վերին Շորժա գյուղի արոտավայրում շուրջ 20 ձի գողանալու փորձը, Սյունիքի Տեղ համայնքի Արաբուս գյուղում մայիսի 23-ին, Խնածախ գյուղում մայիսի 29-ին եղջերավոր կենդանիների գողության կամ կենդանիներ մասամբ այդպես էլ չվերադարձնելու դեպքերը և այլն, նշել է պաշտպանը, միաժամանակ ընդգծելով, որ Հայաստանի բնակչության իրավունքների պաշտպանությունը ադրբեջանական զինված ուժերի հանցավոր առարկներից բացարձակ հրատապությամբ պահանջում է անվտանգության գոտու առկայություն։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից տեղեկացնում են, որ զոհված ինձարայողների աճյունների որոնողական աշխատանքները այսօր մեկ ջոկատով շարունակվում են վարանդայի շրջանում։ Հիշեցնենք, որ զինադադարից հետո որոնումների ընթացքում հայտնաբերված կամ Ադրբեջանի կողմից հայկական կողմին փոխանցված մարմինների և աճյունների ընդհանուր թիվը նոր տվյալներով 1560 է։ Մեկնարկել է Եվրոպայի և Եվրասիայի հարցերով Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնականի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիքերի տարածաշրջանային այցը հարավային Կովկասի երկրներ։ Թբիլիսիում նա վերահաստատել է Միացյալ Նահանգների հանձնառությունը Վրաստանի ժողովրդավարական բարեփոխումներին, Եվրատլանտյան ձգտումներին և պաշտպանական ոլորտի ամրապնդմանը։ Միացյալ Նահանգները պաշտպանում է Վրաստանի ինտեգրումը Եվրատլանտյան ինստիտուտներին, ներառյալ ՆԱՏՕ-ին։ Մենք հավատարիմ ենք ՆԱՏՕ-ի 2008 թվականի Բուխարեստի գագաթաժողովի հայտարարությունը, որ Վրաստանը կդառնա դաշինքի անդամ, ասել է Ֆիլիպ Ռիքերը։ Ֆիլիպ Ռիքերը այցելելու են նաև Երևան և Բաքու։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հունիսի 7-ին հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի Հանրապետության, Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լե Դրիանի և Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին գործերի նախարար Հայկո Մաասի հետ։ Արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին և Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, ինչպես նաև Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների միջև կնքված հայտարարությունների դրույթների կատարման ընթացքը։ Կարևորվել է հրադադարի ռեժիմի խիստ պահպանում է և առաջացող տարաձայնությունների քաղաքական դիվանագիտական ճանապարհով լուծման անհրաժեշտությունը։ Նախարարները վերահաստատել են ԵԱՀԿ Մինսկի խմբի դերը Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցային գործընթացում։ Ինչպես տեղեկացնում են Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունից, ռուսական կողմից նշվել է, որ միջազգային կազմակերպությունների ցանկացած ներգրավում հնարավոր է միայն Երևանի և Բաքվի համաձայնությամբ։
Մակի գլխավոր ասամբլեայի Լիա Գումարնիստին հունիսի 7-ին Մակում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը միաձայն ընտրվել է Մակի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի ընթացքում գլխավոր ասամբլեայի 6 հիմնական կոմիտեներից մեկի՝ բյուջետային և վարչական կոմիտեի նախագահ։ Այս մասին տեղեկացնում է Մակում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցչությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հաջորդ շաբաթ կհանդիպի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Երկու երկրների առաջնորդները կքննարկեն Սիրիան, Աֆղանստանը, Արևելյան միջերկրականը, Իրանը և տարածաշրջանային այլ հարցեր, ինչպես նաև կքննարկեն Վաշինգտոնի և Անկարայի միջև էական տարաձայնությունները։ Կողմերի օրակարգային թեմաներից լինելու է նաև Լեռնային Ղարաբաղի հարցը։ Բայդենի և Էրդողանի հանդիպումը կլինի հունիսի 14-ին ՆԱՏՕ-ի գագաթաժողովի շրջանակներում։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը, նշելով, որ Բայդենը լավ է ճանաչում Էրդողանին և երկու երկրների ղեկավարները հույս ունեն օգտագործել այս հնարավորությունը ունենալու համար իսկապես բիզնեսի նման հարաբերություններ։ Խոշոր հրդեհ է բռնկվել Հնդկաստանի Պունա քաղաքի մոտ գտնվող գործարանում, որը զբաղվում է ախտահանիչ միջոցների արտադրությամբ։ Զոհվել է առնվազն 18 մարդ, ևս մի քանիս անհետ կորել է։ Դեպքի պահին ձեռնարկությունում աշխատել է 37 մարդ։ Հրդեհը բռնկվել է քիմիկատների փաթեթավորման մասնաշենքում։ Հրշեջներին հաջողվել է կրակատեղայնացնել։ Նախնական տվյալներով բռնկման պատճառը դարձել կարճ միացումը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչը հայտարարել է, որ մարդիկ պետք է համակերպվեն կորոնավիրուսի հետ ապրելուն, քանի որ այն չի վերանալու։ Այդուհանդերձ վիրուսի դեմ պայքարը, սահմանափակումները և պատվաստումները շարունակվում են։ Կորոնավիրուսի դեմ մի շարք պատվաստանյութերի մշակումից հետո հիվանդության դեմ պայքարի միջոցառումներին միացան նաև պատվաստումները։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում աշխարհում կատարվել է ավելի քան 2 միլիարդ պատվաստում, որոնցից ամբողջությամբ պատվաստված է համարվում, այսինքն պատվաստանյութի 2 դեղաչափ է ստացել 450 միլիոն մարդ։ Պատվաստումների առումով աշխարհում լավագույն փորձը Իսրայելինն է։ Այնտեղ բնակչության կեսից ավելին արդեն ստացել է Pfizer և BioNTech ընկերության պատվաստանյութերի 2 դեղաչափը։ Հունիսի 6-ից Իսրայելը մեկնարկել է 12-ից 15 տարեկան դեռահասների պատվաստման գործընթացը։ Ավելի վաղ 16 տարեկան և բարձր անձանց պատվաստումից հետո Իսրայելում չեղարկվել են կորոնավիրուսային գրեթե բոլոր սահմանափակումները։ Ընդ որում հիվանդության տարածման տեմպերը չեն ավելացել։ Հունիսից դեռահասների պատվաստումներ են սկսել նաև եվրոպական մի շարք երկրներ, այդ թվում Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան, Ավստրիան, Հունգարիան, Լեհաստանը, Լիտվան։ Իսկ Թայլանդում այսօրվանից մեկնարկել է երկար սպասված զանգվածային պատվաստումների գործընթացը։ Թայլանդցիները կպատվաստվեն տեղում արտադրված AstraZeneca-ի և Չինաստանից ներմուծված Sinovac ընկերության պատվաստանյութերով։ Երկիրը պայքարում է կորոնավիրուսի երրորդ ալիքի դեմ, որին բաժին է ընկնում ընդհանուր վարակման դեպքերի 80%-ը։ Չնայած ձեռնարկվող միջոցառումներին, մարդկությունը պետք է հարմարվի կորոնավիրուսի գոյությանը, քանի որ այն չի վերանալու։ Նման հայտարարություն է արել առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչ բժիշկ Դեյվիդ Նաբարոն։ Մարդկությունը պետք է սովորի ապրել այս վիրուսի հետ, կանխելով դրա սրացումը, բռնկումները, նոր օջախների առաջացումը։ Կանխատեսելի ապագայում մենք պետք է կարողանանք դա անել։ Վիրուսի վերացումն այս պահին խելամիտ նպատակ չէ աշխարհի համար։ Չինաստանի Ուհան քաղաքում կորոնավիրուսի առաջին դեպքերի բռնկումից սկսած մինչև օրս աշխարհում կորոնավիրուսը հայտնաբերվել 174 միլիոն մարդու մոտ, որոնցից ավելի քան 3 միլիոն 700 հազարը մահացել է։ Ի դեպ, Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Հյուսիսային Կարոլինայում իր համախոհների առջև ելույթի ժամանակ հայտարարել է, որ Չինաստանը Միացյալ Նահանգներին և մյուս երկրներին պետք է 10 տրիլիոն դոլար վճարի կորոնավիրուսի համավարակի հասցրած վնասների և մարդկային կորուստների համար։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 73-ով, հասնելով 223285-ի։ Հիվանդությունից մահվան դեպք չի գրանցվել։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը 4463 է, ևս 1091 վարակագիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 105-ով և հասել է 214609-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 3122 մարդ։ Ազգային անվտանգության ծառայության կողմից կանխվել է Մաքսանենք ճանապարհով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների ապօրինի շրջանառության հերթական դեպքը։
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի ծառայողները 2021 թվականի մայիսի 11-ին Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ԱԱ-ի կողմից բեռնափոխադրող ընկերությանը հանձնված և Ճապոնիա ուղարկվող առաքանիում հայտնաբերել են երկու սրբապատկերներ, որոնց բաղադրության մեջ հայտնաբերվել է առանձնապես խոշոր չափերի մեթամֆետամին կրիստալ տեսակի թմրամիջոց։ Առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների մաքսանենգության և իրացնելու նպատակով ապօրինի շրջանառության դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով քնչական խմբի, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի ծառայողների արհեստավարժ գործողությունների արկավարկածների ստուգման արդյունքում Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ՀԿ-ին պատկանող Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանում գտնվող բնակարաններից մեկում 2021 թվականի հունիսի 2-ին կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են ևս 3 նույնատիպ սրբապատկերներ, որոնց բաղադրության մեջ հայտնաբերվել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Արդյունքում պարզվել է, որ նշված թմրամիջոցները քողարկված ձևով սրբապատկերների բաղադրությանը խառնված վիճակում մաքսային հսկողությունից թաքցնելով 2021 թվականի մայիսին Իրանի Իսլամական Հանրապետությունից բեռնատարներով Հայաստանի Հանրապետություն են տեղափոխել Իրանի Իսլամական Հանրապետության մի շարք քաղաքացիներ, որոնք պատրաստվել են մաքսանենք ճանապարհով արտահանել Հայաստանի Հանրապետությունից։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից իրականացված քնչական և դատավարական համալիր միջոցառումների արդյունքում հայտնաբերված մետամֆետամին տեսակի առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի ընդհանուր քաշը կազմել է շուրջ 7 կիլոգրամ։ Նշված հանցագործությունների կատարման կասկածանքով ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քննվող քրեական գործի շրջանակներում ձերբակալվել, այնուհետև կալանավորվել են Իրանի Իսլամական Հանրապետության 4 քաղաքացիներ, հայտնաբերված սրբապատկերներն ուղարկվել են դատաքիմիական փորձաքննության, ձեռնարկվում են անհրաժեշտ դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետության տարածք թմրամիջոցների ապօրինի ներմուծման սխեմայում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Ոստիկանությունը հայտնել է, որ ապօրինի խաղատուն է բացահայտել Ղազախում խաղատան գործունեության արդյունքում պետությանը պատճառվել է 5.5 միլիարդ դրամի վնաս, մասնավորապես տեսանյութում։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ Կոտայքի մարզի Ղազախ համայնքի առանձնատներից մեկում գործում է ապօրինի խաղատուն, մասնավորապես մի խումբ անձինք առանց պետական գրանցման և առանց հատուկ թույլտվության լիցենզիայի 2019 թվականից վարձու խաղավարների միջոցով առանձնատանը կազմակերպել են կենդանի պոկեր տեսակի շահումով խաղեր, որոնց շրջանակներում մասնակիցներից յուրաքանչյուրի շահումից 5% չափով գանձումներ կատարելու եղանակով ապօրինի խաղեր կազմակերպողները ստացել են շահույթ և չեն վճարել գործունեության համար սահմանված պետական տուրքը, որի հետևանքով պետության օրինական շահերին պատճառվել է առանձնապես խոշոր չափի շուրջ 5 միլիարդ 500 միլիոն դրամի վնաս։ Հունիսի 3-ին ոստիկանության ծառայողները բերման են ենթարկել շուրջ 2 տասնյակ անձի, կատարել են զննություններ, հայտնաբերել են խաղատնային բազմատեսակ պարագաներ, որոնք գրավել են հետագա գործողությունների համար։ Բացի այդ, բերման ենթարկված անձանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերել են մարիխուանայի նմանվող զանգված, նշանակվել են փորձաքննություններ։ Փաստի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Այժմին այսքանը, կանդիպենք ժամը 18-ին։
օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.